Քոլեջն ունի համակարգչային ժամանակակից տեխնիկայով ապահովված լսարաններ, լինգաֆոնային սարքավորումներ, մասնագիտական արհեստանոցներ, լաբորատորիաներ, մարզադահլիճ, հանդիսությունների դահլիճ, գրադարան։ Պես շատ են սիրում վերակենդանացման մանիպուլյացիաներ կատարելը։ Այսինքն սրտի անուղղակի մերսում եւ արհեստական շնչառություն հենց մուլյաժի վրա։ Եվ դա ինչով է նրանց ստիմուլ որպես, որ իրենք կարողանան գործել, ձեռքով ինչ որ գործողություն անել, որպեսզի տեսնեն ինչն է ճիշտ։ Եւ նմանատիպ այլ աշխատանքների հետ։ Հիմնականում կից գործում են նաեւ գեղանկարչական եւ նկարչական այլ առարկաներ, որոնք մեծացնում են դիզայների աշխարհ հորիզոնը եւ գեղագիտական Հաշվողական տեխնիկայի եւ ավտոմատացված համակարգերի ծրագրային ապահովում մասնագիտության համար ստեղծվել է 3 համակարգչային լսարան։ Լսարաններից մեկում կա ինտերնետ կապ, քոլեջի ողջ տարածքում հասանելի է նաեւ անվճար ինտերնետային Wi-Fi կապը։ Փոխադրումների կազմակերպում եւ կառավարում տրանսպորտում մասնագիտության համար ստեղծվել է երթևեկության կաբինետ, որը վերազինվել է ավտոմեքենայի մակետով, որի օգնությամբ ուսանողները սովորում են մեքենայի կառուցվածքը։ Գազային սարքերի եւ ստորգետնյա գազատարների տեխնիկական շահագործում մասնագիտության համար քոլեջում առկա է զոդման արհեստանոց, որտեղ ուսանողները սովորում են զոդում, եռակցում եւ ջեռուցման կաթսաների վերանորոգում։ Քոլեջն ունի սպորտային ժամանակակից մարզագույքով կահավորված մարզասրահ, որն ունի 2 լոգարան եւ 2 հանդերձարան։ Քոլեջի կարևորագույն ռազմավարական ուղղություններից է նաև գրադարանի զարգացումը։ Տարեցտարի գրադարանի գրքային ֆոնդը համալրվում է ժամանակակից ուսումնական գրականությամբ, դասագրքերով, ուսումնական ձեռնարկներով, ժամանակակից հեղինակների հրատարակած գրքերով, համապատասխան տեղեկատվական տարբեր նյութերով, որին նպաստում է անվճար ինտերնետ կապը։ Նախատեսվում է ստեղծել նաև էլեկտրոնային գրադարան։ Առողջության և անվտանգության պահպանման ծառայությունների գործունեությունը գտնվում է քոլեջի ղեկավարության անմիջական ուշադրության կենտրոնում։ Առողջության և անվտանգության պահպանմանն ուղղված ծառայությունների գործունեության արդյունավետության բարձրացման նպատակով քոլեջում ներդրվել են ներքին հսկողության տեսահամակարգ, անվտանգության ձայնային համակարգ և հակահրդեհային անվտանգության համակարգ։ Ներդրվել է նաև ներքոլեջային ռադիոհանգույց։ Հայքի տարածաշրջանային պետական քոլեջը համագործակցում է ինչպես Հրազդանի զբաղվածության տարածքային կենտրոնի, այնպես էլ տարածաշրջանի խոշոր հիմնարկ ձեռնարկությունների և հյուրանոցային համալիրների հետ։ Քոլեջն իր ռազմավարական նպատակների շրջանակներում իրականացնում է ենթակառուցվածքների, նյութատեխնիկական բազայի և ռեսուրսների շարունակաբար զարգացման և արդիականացման գործընթաց։ Ուսումնական գործընթացի արդյունավետ իրականացման համար կատարվում է անհրաժեշտ լսարանային, լաբորատոր պայմանների, մասնագիտական կաբինետների, մարզադահլիճի տեխնիկական հագեցվածության բարելավման, արդիականացման և վերազինման միջոցառումներ։